Ողջույն սիրելիներս, կխոսենք լուսնային 21-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է նոյեմբերի 14-ին ժամը 21:28-ից մինչև նոյեմբերի 15-ը ժամը 22:45-ը։ Լուսինը առյուծ նշանում կլինի նոյեմբերի 14-ից ժամը 16:48-ից։ Բաժանորդագրվեք ալիքին, եթե ցանկանում եք ամենօրյա հորոսկոպներ լինեն այս ալիքում։ Լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերի վերաբերյալ արդեն ալիքում կա։ Լուսնային 21-րդ օրը էներգիայի բարձրացման օրն է։ Այսօրն անգամ կարգախոս ունի։ Շարժումը կյանք է։ Էներգիայով հագեցած օր է, երբ մենք համարձակորեն գնում ենք դեպի ճակատագիր, հեռու թողնելով վախերն ու կասկածները։ Ակտիվ ստեղծագործական օր է, որը ստիպում է մեզ շարժվել։ Զգացմունքները հիմնականում ուրախության են, մենք պարզապես լիցքավորված կլինենք էներգիայով և լավատեսությամբ։ Այդ իսկ պատճառով օրը ամենահարմարն է տոների և զվարճանքների համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Տնային տնտեսուհիները պետք է նկատի ունենան, որ սա լավագույն օրն է ապագայի համար սնունդ պատրաստելու համար, այսինքն փաթաթված թթուներ, մուրաբաներ, մարինատներն ու կոմպոտները, դրանք կմնան մի ամբողջ տարի և չեն կորցնի իրենց գերազանց համը։ Այսօրը մենք ստանում ենք արտասովոր ուժ և դառնում շատ խիզախ։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսելու, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող է ստացվում։ Հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդեսություններ և տոներ։ Այսօրը հարկավոր չէ միայնակ մնալ։ Օրը հաջող է նոր ծանոթությունների, համախոհների, որոնումների համար։ Այսօրվա էներգիան շատ բարենպաստ է սիրահարների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 11-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ։ Շեղվեք արդարության սկզբունքներից նույնիսկ մանրուքներում։ Այսօրը շատ լավ է ապաքինման և կարծրացման, զանգվածային սպորտային միջոցառումներին մասնակցելու համար։ Օրվա խորհրդանիշն է ձի, ձիերի երամակ և կարգ։ Հղիություն։ Այսօրը բեղմնավորված մարդիկ հակված են պայքարի և ֆանատիզմի։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպեկտներ, առանց վախի և նախատինքների, միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին, բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ, ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպվածություն են ցուցաբերում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու զսպվածությունը, ինչպես նաև աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարերիստի, որ ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ օրվա լավագույն մարդիկ իսկական ասպետներն են։ Արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Ինչ ուտել։ Օրը կապված է արյունատար համակարգի հետ, ուստի օգտակար է արյան մաքրման պրոցեդուրաներ կատարել և ուտել արյունաստեղծ մանը նպաստող մթերքներ, լյարդ, կարմիր հատապտուղներ, մրգեր և բանջարեղեն, լորամիրգ, կարմիր հաղարջ, նուռ, ճակնդեղ, լոլիկ և այլն։ Խմել նաև կարող եք կարմիր չոր գինի։ Նախընտրելի է թեթև սնունդը, որպեսզի լյարդը չտուժի, չչարաշահեք յուղոտ մթերքները, խոզի ճարպ և այլն, բանջարեղենի, մրգերի, ձկան, հացահատիկային ուտեստների, ձվի և կաթնամթերքի բազմազանությունը այսօր ձեզ համար շատ օգտակար կլինեն։ Շատ օգտակար է 21-րդ լուսնային օրը ձեր սննդակարգում ներառել գազար, ճակնդեղ, նուռ և լորամիրգ։ Ընդհանրապես դուք կարող եք ուտել ամեն ինչ, բայց համոզվեք, որ ձեր լյարդը չափից շատ չգերլարեք, մի չարաշահեք քաղցր ուտելիքները, ինչպես նաև աշխատեք ավելի քիչ ալկոհոլ օգտագործել։ Սանրվածք։ Այսօրվա սանրվածքը լուծում է նյութական և առողջական խնդիրները։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ,
Այսօրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ անհրաժեշտ է։ Մազերի մեկ շղթայի ծայրից կտրելը դրական ազդեցություն կունենա, եթե հրաժարվեք ինչ-որ վատ սովորությունից։ Անցանկալի սովորությունից ազատվելու համար մազերը կտրելիս ասեք. Ես կտրեցի այս շարանը, որ այլևս չխմեմ, չծխեմ և չհայհոյեմ։ Մազերի ներկում։ Մազերը ներկելով դեպի ձեզ կգրավեք վառ մարդկանց ու լավատեսություն կհաղորդի։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահեների, սակայն եթե դուք նման որոշում եք կայացրել, ապա այս օրը բնական ներկերով ներկելը կծառայի որպես մի տեսակ մագնիս, որը լավ էներգիա ունեցող մարդկանց կգրավի դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի գործնական գործընկեր։ Հնարավոր են նաև ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով գունավորումը ձեզ լավատեսություն կբերի։ Ավելի հեշտ կհարաբերվեք իրերի հետ և ավելի հեշտ կզգաք ձախողումը։ Ցանկացած սխալ ենթակա է ուղման, կան ճիշտ բանալիներ ցանկացած խնդրի լուծման համար, պարզապես պետք է ուշադիր կարգավորել և փնտրել օպտիմալ լուծումը։ Ինչ անել մազերի հետ։ Մազերը պետք է սարքել մոլորակների էներգիային համահունչ։ Այս օրը ձեր ներկայի սանրվածքին պետք է ինչ-որ մետաղական աքսեսուար ավելացնեք։ Դա կարող է լինել մազակալ կամ նման մի բան։ Կարևոր է, որ այդ զարդը գրեք ամբողջ լուսնային օրվա ընթացքում։ Բայց եթե դա հնարավոր չէ, ապա ամրացրեք այն առնվազն մի քանի ժամով։ Բիզնես և աշխատանք։ Լավագույն օրը նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է խմբաքանակ ուղարկեք ռեզյումեներ և անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում և հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Լավ օր է նորարարությունների, բարեփոխումների և վերափոխումների համար։ Այսօրը սկսված ստեղծագործական նախագծերը կփսակվեն հաջողությամբ։ Որևէ բան սկսելու համար հարկավոր է ուշադրություն և աջակցություն։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով ցամաքային տրանսպորտը։ Բարենպաստ օրը ձեռներեցության, պայմանագրերի և արգուվաճառքի գործարքների կնքման, առևտրի և պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Գործարքների և ձեռնարկությունների հաջողության համար անհրաժեշտ է դրանցում ձեր անձնական մասնակցությունն ու ակտիվությունը։ Երբ կորոշեն յուրահատուկ մեքենա արտադրել, օրինակ թռչող կամ ժամանակի մեքենա, ապա դրանք վերջապես կհորինեն հենց 21-րդ լուսնային օրը։ Այսօր հատկապես շատ բարենպաստ են բոլոր կոլեկտիվ ձեռնարկումները։ Այսօր դուք հարկավոր չէ լռության ու մենություն փնտրեք։ Անհրաժեշտ է շփվել գործընկերների կամ ընկերների, համախոհների ու հանցակիցների հետ։ Անձնական կյանք։ Անցյալին հրաժեշտի օրն է, երբ կարող եք ազատվել հնացած զգացմունքներից։ Ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, ժողովրդական փառատոնի, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան և ինչ-որ բան է տեղի ունենում այնտեղ։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք և էներգիայով լի։ Առնվազն 5 տարի քաղաքացիական չգրանցված ամուսնության մեջ ապրած զույգերի համար, ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա։ 21-րդ լուսնային օրը մեզ մոտ պարտքի զգացում է գալիս, ի դեպ ամենահարմար օրն է պարտքերը մարելու համար։ Էզոտերիզմ։ Լավ օր է կախարդական պրակտիկայի համար, սեփական էներգիային տիրապետելու և վախերից ու բարդույթներից ազատվելու համար։ Երազները նշանակություն չունեն։ Այգեգործություն, բարենպաստ օր է գեղեցիկ ծաղկող բույսեր ցանելու և տնկելու համար։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ձեր սրտին, արյան շրջանառությանը, զարկերակներին, մեջքին և զգայական օրգաններին։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը դա լյարդն է, փորձեք չծանրաբեռնել այն։ Փորձեք արյան մաքրման պրոցեդուրաներ անել, լոգանք ընդունեք, կարծրացրեք, անցեք բուսական բժշկության սեանս։ Այսօր պարտադիր զբաղվեք սպորտով, ֆիզիկական ակտիվություն կամ մաքուր օդում զբոսնեք։
Խորհուրդ. Այսօր դուք կարող եք ուտել այն, ինչ ցանկանում եք, բայց մի ծանրաբեռնեք լյարդը և մի կերեք շատ քաղցրավենիք։ Գործեր և աշխատանք. 21-րդ լուսնային օրը ավելի լավ է թաքցնել ձեր բոլոր զգացմունքները։ Հնարավորինս հեռու մնացեք այնպիսի իրավիճակներից, որոնք պահանջում են առավելագույն զգացմունքայնություն։ Ճիշտ բաշխեք ձեր եկամուտները, գնահատեք ծախսերի նպատակահարմարությունը, ձերբազատվեք ավելորդ էներգիաներից, որոնք միայն կորուստներ են բերում։ Կարող եք գործուղման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այս օրը առանց ձեռնարկատիրական գործունեության չի անցնի, խորհուրդ ենք տալիս զբաղվել առևտրով։ Երազների վերաբերյալ, եթե կցանկանաք մանրամասն, ապա կարող եք ինձ առանձին գրել։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։